Գիտեք, ես մի բան կարելի ասեմ, ընդամենը կարծում որ ցանկացած պետություն, ցանկացած գործընթաց առհասարակ, այսպես փոքրից մինչև մեծ, հաջողում այն ժամանակ, երբ որ յուրաքանչյուրը զբաղվում է իր գործով եւ այդ գործը լավ անում։ Եթե յուրաքանչյուր քաղաքական ուժ, յուրաքանչյուր անհատ, յուրաքանչյուր քաղաքացի կապ չունի դա քաղաքական գործիչ է, թե իր առօրյա այլ հոգսերով ապրող մարդ, իր վրա վերցնի պատասխանատվություն եւ իր հնարավորինս ես առավելագույնը անի ինչ որ գործընթացի համար, ապա ցանկացած գործընթաց հնարավոր է հաջողել։ Եթե մեր քաղաքացիները միանան մեզ, իրենց իսկ կամ մասնակցություն, ապա մնացած արդեն կանենք մենք։ Եթե քաղաքական ուժերը, չնայեն թե որ քաղաքական ուժը ինչպես է գործում, իրենք իրենց հստակ սահմանված օրակարգով իրենց գործը անեն, ապա միանշանակ կհաջողի։ Այստեղ մի ամբողջական կոնցեպտ է. ժողովրդի ակտիվ աշխատանքը, քաղաքական ուժերի ակտիվ աշխատանքը, այդ երկուսը ես վստահ եմ ինչ-որ պահի համահունչ գնալու է առաջ, և դրանից հետո մենք արդեն արդյունք ենք Կիրառված տեխնոլոգիաները ցույց տվեցին, որ այսպես ասած մերժելու օրակարգը շատ ավելի արդյունավետ է, քան հանուն ինչ-որ մի բանի, հա։ Հիմա հանուն Արցախի ոտքի է կանգնում ընդդիմությունը, ավելի ճիշտ չէ լինի կոնկրետ հստակեցնել, օրինակ քայլ արա մերժիր Նիկոլին կամ ինչ-որ այս կերպ սրա շուրջ, հա, փորձել անել օրակարգը Նիկոլին ֆրենկ Պոլին կամ ինչ-որ տենց հետաքրքիր բաներ մտածել, բայց գիտեք, մենք պետք է մի բան հասկանանք, հա, եթե համադրում ենք օրինակ հեղափոխության 198 մեթոդները Jim Sharp-ի, որի միջոցով վերջին 20 տարվա ընթացքում արվել են հեղափոխությունները, եւ համադրում ենք մեր պատմությունը, հա, թե ինչ է արվել Արցախի համար, ինչ է արվում Արցախի համար, որքան զոհեր են տվել, թե ինչքան զոհողությունների են գնացել, կարծում եմ այդ գրքի կարիքը չպետք է ունենա։ Այսինքն, այստեղ պետք է իհարկե հասկանալ մի ամբողջական կոնցեպտ, մի կողմից միգուցե քաղաքացիների համար ինչ որ մի հատվածի շատ ավելի, այսպես ասեմ, գաղափարական ձևով չի բացատրվել Արցախի կարևորությունը։ Մյուս կողմից այն ուժերը, որոնք որ ավելի ռեսուրսով գործում էին մեր դեմ, մյուս կողմից միգուցե քաղաքացիների մոտ այդ բացասական նոտան իրականում կա հիասթափություն։ Մեզ ես ամենապրիմիտիվ օրինակը բերեմ, մենք 9-0 ֆուտբոլով կրվանք, չէ՞։ Հիշում եք, երբ որ պատճը մի 9-1 էինք որ գրվել, մարդիկ ավելի թեթև տարան էս 9-0-ն, քան 9-1-ը։ Սա պրիմիտիվ օրինակ է, բայց իրականում մարդու հոգեբանության հետ կապ ունի։ Մարդիկ հիասթափված են ու հուսալքված են, այսինքն միջին վիճակագրական քաղաքացին ասում է, դե այսինչ բանը երևի կլինի, մեր նպատակը այն անելն է, որ ժողովուրդ այդպես չի, որոշողը դուք եք, մի ասեք, որ այսինչ բանը դե տենց էլ պետք անի, տենց էլ կարա տենց էլ չլինի, եթե դուք որոշեք, դուք զգաք ու միասին բողոք ներկայացնեք, եթե դուք դժգոհ եք, եթե դուք պայքար եք, մարդկանց մեջ պայքարն է պետք արտասնել, իսկ այդ ամենակարևոր բաներից մեկն է, որ նոյեմբերինից հետո մարդկանց մեջ սպանել են։ Նույնիսկ ցուցանիշներ կան, որ երիտասարդությունը ավելի քիչ է սկսել դաբլ գորդ բանով հետաքրքրվել, թե աշխատանքով, թե առօրյայով, թե իրենց ազնական կյանքը դասավորելով, հա, մարդկանց մեջ մի շատ կարևոր բան կա, որ կոտրել են։ Եթե մենք կարողանանք դա վերականգնենք, ապա հավատացեք, միայն այս պայքարը չի, որ հաջողելու։ Այնուամենայնիվ գործընկերոջս հարցին անդրադառնամ, անկախ Մարության, Մարությանների դիտարկումներից, իսկապես սահմանում բավականին լարված է, գիտենք Ադրբեջանը կողնել Արցախի սահմանին, մեր զինտեխնիկայի դիտարկել պատրաստակամություն, պատրաստեն նաև Գորի սահմանին, Թուրքիան է, հա, նաև դիտարկել 102-րդ ռազմաբազան ռուսական եւս բերվել է բարձր պատրաստության։ Այդ պայմաններում այնուամենայնիվ մտահոգություն չկա, որ եթե երկրի ներսում անկայուն վիճակ ստեղծվի, դրանք կարող են առիթից օգտվել, հաշվի առնելով նաև, որ օրինակ մեր ռազմավարական դաշնակից Ռուսաստանը զբաղված է Ուկրաինայում պատերազմով։ Ուրեմն տեսեք, 2020 թվականի հենց պատերազմից գրեթե մեկ ամիս հետո, երբ որ Ադրբեջանը խլում էր Հադրութի շրջանի հին թաղեր եւ խծապետ գյուղերը, ինչու՞ չէ նաեւ Երևանում, երբ որ տնգում էր մեր հայրենակիցներին, այդ ժամանակ այս իշխանությունը կրկին ձայն չէր հանում։ Այսօր այդ իշխանության ձայն չհանելու պատճառով վտանգված է Ասկերանի շրջանի Փարու գյուղը եւ Քարագլխի այդ լեռնաշղթան։ Եթե չգիտեք, ասեմ, որ Քարագլխի այդ լեռնաշղթայի հատվածը անգամներ ավելի շատ է, քան Փարուխի
տարածքը, որովհետև նրանք ուղղակի ճեղքել են եւ բարձացել են քարագլուխ։ Նրանց հիմնական նպատակը քարագլխի այդ բարձունքը գրավելն է։ Մենք ունենք մի իշխանություն, որը բացառապես սպասարկում է Ադրբեջանի եւ Թուրքիայի շահերը, իսկ ունենք ընդդիմություն, որ պետական շահը հայկական շահը ավելի է գերադասում, եւ դրա համար ես կարծում եմ, որ սրանց հերացման օրակարգի շուրջ հանրահավաքները, պիկետները, ակցիաները եւ տարբեր այն թեզերը, որոնք պետք է կիրառի ընդդիմությունը, տեղին է, որովհետեւ եթե կան այս իշխանությունները, ապա մենք կորցնում ենք հազարավոր կիլոմետրեր մեր տարածքից եւ հազարավոր կիլոմետրեր մեծացնում ենք Երևանը։ Ես կարծում եմ, որ հանուն այդ չմեծացման Երևանի, հանուն մեր տղերքի ապահովության, ինչու՞ չէ նաեւ մեր զոհված տղերքի արյունը դեռ չչորացած, մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի այս իշխանությունները հեռանան։ Ու ես կարծում եմ, մենք այս անգամ հաջողելու ենք, եւ վաղվանից սկսած մենք մեր հայրենակիցների հետ խփելու ենք այս հեղափոխության դագաղի վերջին մեխը։ Պարզ բան ասեմ, հա՞, պատկերացեք, մտերեք շքամուտք, երկու դուռը, մեկը փակ, մեկը բաց, ու պատկերացեք դուք գողի կարգավիճակում եք։ Բացի ցեշտա չէ, ինչ որ բան տանել։ Բացի ցեշտա չէ, եթե դռները բաց հա, բայց ամտնես, ամջոր բան գողանաս, ամջոր մարդու մնաս տաս, ու կողքի դուռը փակ։ Հիմա մեր սահմանը դա բաց դա դռներն են, որտեղից որ ով ինչ ուզում տանում է, ու ցանկացած բայ կան ինչ որ մեկի վնասեն։ Պարզ օրակարգ կա։ Արցախը եթե վերցեցին, մեր սահմանները մի քանի 100 կիլոմետրով երկարում են։ Եթե երկարում են, մենք ունենում ենք առաջին հերթին այդ սահմանները պահելու ռեսուրսի խնդիր։ Դա մի հոգի չի, երկու հոգի չի, հասկանում եք կարծում։ Այդ դեպքում այն մարդիկ, ովքեր ասում են Արցախը տանք ու հանգիստ ապրենք, իրենք դրանից հետո կանգնած են նոր մեկ այլ հարցի առաջ։ Ոչ թե ասել են, բայ Ղարաբաղում էս ինչ դեպք եղավ, ասել են արդեն այլ տեղ եղավ, ինչի եւ տեղի ունեն։ Եթե կրկնում եմ, այս իշխանությունները շարունակեն այս քաղաքականությունը, պարզապես շարունակեն իրենց գոյությունը, բայց այսօր մենք ավելի ծանր վիճակում ենք հայտնվելու, քան հիմա ենք հայտնվել։ Իսկ ինչ վերաբերում է պատերազմի վտանգ կա, չկա, գիտեք 90-ականների ցեսքում ամենուրեք պատերազմի վտանգ կա, բայց կար վստահելի իշխանություն, կար հույս, կար իրողություն, եւ պատերազմ լինի, մենք թշնամու մռութը կճարթենք։ Կար իշխանություն, որը անկախ իր հանդեպ ունեցած տարբեր քննադատություններից արտաքին քաղաքականությունը վստահություն է ներշնչում։ Այդ իշխանության վերնախավը պատերազմ անցած մարդիկ էին։ Առհասարակ իշխանությունը իշխանություն էր, ոչ թե ախտոտված կարմիր փալաս, որը կցված է գետը։ Այդտեղ մեծ տարբերություն կա։ Առնվազն այդ առումով ես ասում եմ, պետք չի ինչ որ բանից վախենալ։ Վախը դա այս իշխանությունների թեզն է։ Իրենք Երևանից, իրենց այսպես նրանց անվանում են մեդիա տարրականներ, հա, տարբեր մեդիա տարրականների միջոցով ասում են, այ երկրում իրավիճակը խառն է, ընդդիմությունը փորձում է բան անի, ապակայունացնել ներքին իրավիճակը, իրենք ավելի-ավելի դրանից չխոսան, որովհետև իրենք շատ-շատ բաներ կհիշացնեն, օրինակ այն, որ իրենք պնդում են իբրև թե ապրիլին իրենց կողմից ձեռնարկած գործողություններից հետո Հայաստանի սահմանային վտանգ չի եղել, սահմանային մենք կորուստ չենք ունեցել, շատ-շատ բաներ կա, որ կարող է բացի ու ապագայում բացվել ու վստահես։ Իսկ տրամադրությունները շոշացել եք ժողովրդի, ռուսերին ասած, ինչ ստավկա եք դնում այդ հարության վրա, ժողովրդի վրա, այս իշխանություններին տապալելու համար։ Մենք ասկացի տակ չենք դնում մեր ժողովրդի հայրենասիրությունը, մեր ժողովրդի կամքը Արցախի եւ Սյունիքի փրկելու համար։ Կան իհարկե կներեք վեդի ընտրությունները ձեզ համար որևէ ցուցիչ չէ։ Դե վեդի ընտրությունները, գիտեք ինչ, քաղաքական մեծամասնությունը օգտագործեց իր բոլոր այն ռեսուրսները, հնարավոր այն ռեսուրսները, ինչը որ պետք է կիրառեց, որպեսզի վեդիում ինչ որ ճակերտավոր հաղթանակ տոնեն։ Ես ի վերջո դիմ ընտրությունները տարբերվում են ազգային ժողովի ընտրություններից, ես իմ հիմնական թեզը, որ այս մարդիկ, ժողովուրդը մեր հայրենասիրությունը դեռ չի մեռել նրանց մեջ, կան մարդիկ, ում մեջ հայրենասիրությունը քնած է, եւ մենք
վաղը մեր հանրավակով նորից արտնաստելու ենք այդ հայրենասիրությունը։ Կա պարզ մի հատ օրակարգ, ժողովուրդ, դուրս եկեք փողոց, մնացածը մեզ, դուրս եկեք պահանջիք։ Մի պարտադիր չի դուրս գան մարդիկ, ես հիմա դիմում եմ մեր քաղաքացին, դուրս եկեք ու մի սպասեք ինչ-որ բանի, եկեք ինքներդ պահանջեք, ով որ չայեց իրան հրճակեք իշխանական, ոչ թե անդիմադ։ Կա հստակ բաժանում, քաղաքացին դուրս եկավ, ինքը պահանջում է։ Մենք մեր քաղաքացու մեջ այդ իր իրական քաղաքացիները, իր այսպես ասեմ, հնարավորություն ունենալը երկրում, ոչ թե ընկճվածությունը, որ հիմա կա, մենք այս ցույցով հայտարարում ենք։ Դուրս եկեք եւ պահանջեք, ինչ որ բան ձեզ խոսքի մեջ կամ գործողության մեջ դուր չգա, ասեք այդպես անենք։ Քաղաքական ուժերից գալիս է պատասխանատվություն ստանձնել, քաղաքացիներից մասնակցել։ Եթե Նիկոլ Փաշինյանի դեմ պայքարում այս դեպքում Արցախի ու Հայաստանի համար դուրս գան բազմաթիվ մարդիկ, ես ես վստահեցնում եմ, ոչ մի ընտրություն դա Բաքի սուտ օրակարգ է։ Բազմաթիվ են եղել դեպքեր, երբ որ մի ընտրություն է տեղ ունեցել, ինչպես Վեդու օրինակը բերեցիք, հետո մեկ այլ Վեդուց այդ 3 ամիս առաջ մեկ այլ ընտրություններ այդտեղ իշխանությունները չկարողացան իրենց ուզածը անել, դրանց ավելի վաղ այլ արդյունքեր։ Հիմա օրակարգը շատ հստակ է, Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության պահպանում, Արցախի ազատ Արցախ ունենալու գաղափար, ոչ մեկ չի պնդում, որ հենց եկանք իշխանության կամ որևէ այլ ուժ եկավ իշխանության, նույն պայն Արցախը հետապելու չէ, բայց կկնում եմ, մեր օրակարգը շատ հստակ է եւ մենք խնդրում ենք ժողովրդին դուրս եկեք եւ հստակ ֆիքսեք հետեւյալը. որոշողը դուք եք, սիրելի քաղաքացիներ։ Եթե դուք մտածում եք, որ ամեն ինչ որոշված է, արդեն ձեր փոխարեն ամեն ինչ արել են, չկա նման բան, որոշողը դուք եք, փոփոխողը դուք եք, ձեզ դուրս չի գալիս այդ իրավիճակը, դուրս եկեք փողոց ապրիլի 5-ին, ժամը 6:30-ից, եկեք ազատության հրապարակ եւ միասին ասենք, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին կարող է փոփոխել օրակարգ, Հայաստանի Հանրապետության քաղաքացին չի հարմարվելու եւ ինքն է որոշելու այն օրակարգը, որտեղ որ ցանկանում է ապրել։